צהור גרגין, צהר מצ'קה נבין. אסו דו פארקין אמר, גוזם בגייטיום מדל, אנצימה, וור גיאנקי אמנה תז'אן, גיאנקי אמנה תז'אן, אמנה ועד, ביימנרו מצ'קת נבלו, אור הסעדה איר הוותקי זורצ'אן. Հավատքը սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Հավատքը լեռներ դշարժի, իսկական լեռներ դշարժի։ Հավատքը ճշգրտություն դերե։ Հավատքը ամեն դեսակ չար ոգիներ գերացնի, որովհետև հավատքով է որ մենք կհաղթենք, Հիսուս Քրիստոսի անունով կհաղթենք։ Ուրեմն ասկի 7 տարիներ առաջ Գյումրիի մեջ ես Դոմիգի դան մեջ երդասարտի հանդիպեցա 18 տարեկան։ Եվ այս ընտանիքը այնքան վատ պայմաններում մեջ կամրիի, ինչ որ դեսա, նկարագրել աննկարագրելի է, և ինչ որ մայրը պատմեց իր դղան, և որի հանդիպեցա 18 տարեկան էր, Արթյուրը, ծնած է 6 ամսվան, ծնած է 1 կիլո և անդամալույց։ Եվ բժիշկները ասացին, որ այս երեխան դար և մանգադուտիր, որով է դեր իրմը հույս չգա, բայց մայրը շեշտած է սերովթեր ոչ, չորհաց կուտեմ, բայց կուզեմ զավագսա, հետս այդ չորհացին բաժին ունենալ։ Ուրեմն Արթյուրը գմեցնաց, հայրիկի վրա գմեցնաց, գարչ կաբելով, և որ մը գսե ես միտի կալեմ, միտի հարաճանամ, և այս հայրիկս ուիլչերը գուզեմ ուրիշի մտան։ Ես միտի կալեմ, և այդ հավատքով գհարաճանամ։ Եվ գուզեմ ասել, իրեն ես ամեն դարի, 7 դարի, ամեն դարի կայցելեի զինքը։ Հավատքը, իրեն Արթյուրին ունեցած հավատքը, հավատքով ես իմ հավատքս հազարը պատկվեցավ։ Գիտեք, մենք կտշկոհինք, այս բան ունինք, այս բանը չունինք, այս ինչը գա, այն ինչը չգա, այս ինչ պակաս է, բայց Արթյուրը իր աղքատության, չքավորության մեջ և իր անգարելությանը մեջ միշտ կսեր Փառք Աստծո։ Փառք Աստծո, ես պիտի քալեմ, ես պիտի հարաճանամ, միշտ իրեն, որ տեսած է, տշկողության փարը չգա, երբեք չտշկողեմ, երբեք չհուսադեցավ, հույսը գիտեք հուսադությունը որքան սատանային ու կա, հուսադությունը սատանան է որ կա, բայց Արթյուրը միշտ լավատես, հույսով, հավատքով, հարաճացավ, իր քոլեջը ավարտեց, իր մոր օգնությամբ։ Ես այսօր թարը մորեմ, այսօր ես Արթյուրին հանդիպեցա, եթե կհավատաք, այսօր Արթյուրը գքալե։ Այսօր Արթյուրը գքալե։ Այսօր Արթյուրին ես պիտի ընդհանրապես ասի, գայեմ Արթյուր, որովհետև իր հավատքը, իր հույսը, իր կողնակությունը Աստծո հանդեպ այսօր գքալե։ Եվ այդ Դոմիգեն ելած հիմնադրամ իրենց դուն ամդված է, ամբողջ կյանքը անդուն ապրած է, և այսօր դուն արունի Արթյուրը։ Եվ այսօր ինձ խոսմանա լսավ, պետք է կհանանք այն ինչ վիճակի մեջ, որ գտնվինք, չսենք մենք ինչ կուզենք, Փառք Աստծո, ես այս Փառք Աստծո ինձի համար նույնպես եղած է, ես ձեզ միշտ ասած եմ, և ամեն դրդսեմ, Աստծո Փառք տալը ամենամեծ զենքն է, ամենամեծ բժշկությունն է, ամենամեծ ուրախությունն է, կողնակությունն է, վստահությունն է Աստծո հանդեպ, որովհետև չարը Փառք Աստծոյեն կվախնա, Փառք Աստծոյեն ինքը գթողա,
չուզեր, որ մենք պատկանասիտով մեր դեղություններում մեջ, մեր ծավերում մեջ, ուզեր, որ մենք միշտ դշկողը նանք և դխուրը նանք, ուզեր մեր դխրությունը արներ, բայց պատկանասիտով մենք կունենանք այդ խաղությունը, այդ ուրախությունը, ինչպես արդյոք ունեցավ, և այսօր այդ լավ վիճակի մեջ կաբրի, և գսե այսօր թե բիդաշխադիմ և բիդամուսնանամ։ Եվ ընտանիք պիտի ունենամ, որովհետև Աստծո վստահելով, առանց Աստծո վստահելու մենք ոչ մեկ բան կգնանգնել։ Հիսուս ինքը սա, առանց ինձ իր բանը չեք կգնարնել։ Ինչ որ գիտենք, ինձ ծրակիններ որ ունենանք, նախ Աստծո կամքը արծնենք, Աստծո առաջնորդությունը խնդրենք, առանց Աստծո մենք ոչինչ ենք, ոչինչ, եթե Աստված մեր մեջ չէ, մենք ոչ մեկ բան ենք, դեր գսե, երբ որ Աստված քո մեջը գաբրի չարը քեզի չի գնալ մոտենալ, հոլոր սա Աստծո շնորհակալություն հայտնենք, փառք տանք Աստծո, շնորհակալություն հայտնենք ամեն ինչ վիճակի մեջ, որ անգը գտնվինք, կողունակությամբ Աստծո շնորհակալություն հայտնենք, և հավատացեք, բժշկություններ պիտի ունենանք, ուրախություններ պիտի ունենանք, և խաղաղությունը, որ այսօրվա մարդկության ամենահնդրված քանցը խաղաղությունն է, որ տրամով չքնդիր, մարդիկ խաղաղություն, ուրախություն կպնդրեն իրենց ունեցած հարստություններով, բայց չեն գնալ գտնալ, բայց միայն այդ խաղաղություն և ուրախությունը մեր դեր Հիսուս Քրիստոսում դա, հարկ իր իմանվանք, հարկ իր շնորհակալություն հայտնենք, շնորհակալություն հայտնենք և պատանամ ամեն վարդյան, Հիսուս Քրիստոսի ամնով, ամեն։